Պարոն վարչապետ, զեկուցեմ, որ ստացել ենք արդեն նոր համազգեստի նմուշները։ Այսինքն հիմա պլանը հետևյալն է, մենք դա փորձարկում ենք եւ հաստատում ենք, որ այն ինչ որ մենք ուզում ենք, ու արդեն ձեռք ենք բերում ամբողջ բանակի համար։ Ես ճիշտ եմ, չէ՞, հասկանում, որ առնվազն դիզայնի էլեմենտները հատուկ արված են մեզ համար եւ մեր պատվերին։ Այո, պարոն վարչապետ, կոչվում է հայկական կամուֆլյաժ, ինքը ամբողջությամբ մեր պատվերով է, մեր պայմանների համար նախատեսված։ Սուրբ եղանակի համազգեստ, որը իրենից ներկայացնում է երրորդ շերտի տաք վերնազգեստ, սուրբ եղանակի վերնազգեստը դաշնային լրակազմի, հուդի անվանմամբ երրորդ շերտ, երկրորդ շերտ տաք անդրավարտիք, առաջին շերտ տաք անդրավարտիք եւ շապիկ ամառային։ Տակտիկական կիսաճկտավոր կոշիկներ։ Ու տարբեր Երեք տեսակի տարբեր կոշիկներ, կիսաճկտավոր կոշիկներ, ճկտավոր կոշիկներ ձմեռային։ Եվ այս մեկը տակտիկական կոշիկներ։ Ցնկակալները արդեն, պարոն վարչապետ, նախատեսված է լեկալով հարմարեցված։ Նախկինում այսպիսի ձևավորում չուներ, փակցվում էր կպչուն ժապավենով եւ տեղաշարժում էր, ներկայիս ապրանքատեսակում արդեն կիրառելի է հենց ծնկակալի մեջ միանգամից ծնկ եւ արմկակալը նույնպես նախկինում ժապավենով փակցվում էր, ներկայիս լեկալի դեպքում ամրանում է համազգեստի։ Եվ այս պայն ամենատաք բանը ձմեռայինը ներկայացված չի, այդ ուրիշ տարբերություն ներկայացված։ Այսինքն իրականում գլխարկների քանի տեսակ ենք ունենալու։ Երեք տեսակ կիրառվող եւ չորրորդը ձմեռային, որը որ ունենալու է գլխարկ դիմակի տեսքով։ Կիրառելի է բազմաֆունկցիոնալ, համ որպես վզպատ է ծառայելու, համ որպես գլխարկ դիմակ, համ որպես ձմեռային գլխարկ ենթասաղավարտի համար նախատեսված։ Գլխարկներն էլ այսպես տարբերակներով ենք ունենալու։